Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Արաբկիր վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Էդի վերևից տվել են Ղազինյան Դավուն, տվել այս Արմանին, այդ 1 400 000-ը, ասել ա տար շտաբի համար, որ գնան մարդկանց մի քիչ փող խոստանան, որ բան, կաշառք բաժանեն։ Կաշառքի փողն է։ Հա, այդ կաշառքի փողն է։ Սեյրանը ասեց ինձ փող չեք տալիս, այդ 1 400 000-ը տվեք ինձ, ես ժողովրդին բաժանեմ։ Մի ախպեր ջան, ես պարզ ու շիտակ ասում եմ, ախպեր ջան, չեմ անում, որ ասեմ մի հատ X գումար ա եկել, հա, ասեմ 1 200 000 ա եկել, 1 միլիոն դրամ ա եկել, 1 միլիոն ա եկել, ես գիտեմ, ես մարդուն եմ ասել, էսի քոնն ա, այն մարդուն ասել եմ, էսի քոնն ա, այն մարդուն ասել եմ, էսի քոնն ա, ախպեր ջան։ Բայց ամեն ինչ այդպես ստե նստած, Ղազինյանը ստե նստած, ասեց ով ինչ որ տարածքում ա, ասեց էս շենք, էս շենք, էս շենք։ Հա, դրա մասին ասել, երբ որ ստե Ղազինյանը նստած էր, ասեց Գաբրիել սենց է արխիվների գումար, արխիվների աշխատավարձ, Ղազինյանը ասեց կգրանցես քո մոտ մի հատ ակտիվ։ Որովհետև Ղազինյանը գիտես ինչ ասեց, ասեց 15 օր բան ա մնացել, ասեց եթե դες ժողովում ենք վտանգ կա իրա կողմից, փշի-փշի անենք պահենք, վերջում ճամփենք, ասենք Օրս ասես, որ 10 մատուցում սա չեմ ոնց գիտեմ, վրա ով ինչի ա սպասում, ով կբերի ինձ ինձ է, ով կբերի ինձ 15 է, ով կխաբի, ով կքնի, ով վիզը։ Սա դրա ասի գիտես, ու առաջ չեմ տվել ինձ դեռ։ Ջոկերը այդ ցանցն ա, որս դուք ես այդ հայտնն ասես բանն ա գալու, արդեն դիմավորի, վրացականից երկու հատ ես իմ ով են եկել, բոմժ է երկու հատ։ Եկավ 5 րոպե հետո սենց Եվ այդ գործակալ պասպորտները ուղղակի չգրանցում որ թողել են նստի։ Չեմ իմանում։ Սեյրանը մի տեղ իր համար պիտի խմեր էլի քներ, գնա արթուն քներ։ Ինքը երեկ ոչ էլ եկավ մեր ցույցին։ Չեկավ ինքը, մենակ փող ստանալուց ա գալի, փողը լինի, փողը ստանա ու գնա։ Հենց միտինգների ցույցերին են գնում, ասում ա ես չկամ այդտեղ։ Էն մարդն ասում ա, ես իմ վեց-վեց ձայները ապահովում եմ։ Պատկերացրու, ինչքան պիտի գող լինեն, որ ամեն մեկը իր վեց ձայնով մեզ ապահովի։ Երեկ ամենպես են, նա թող ասի, տվեց, թող ուղարկել է, տվեցի, տվեցին Պավլիկին։ Թող ասում ա, տես, ասում ուրախացել։ Որի առումով ընդդիմադրության տարբերակ չկա այստեղ։ Իմացել եմ, որ բողոքի եկել, բողոք չի եկել։ Ասել եմ ցուցակ ներկայացրել։ Ես չեմ արել Քյանդին կանգ աղջիկան գրանցել լինում, ու կես միլիոն փող են գրել տվել։ Քյանդին 100 000 են տվել, ցուցակով գրել են 250 000, 150-ը չենք տվել։ Չգիտեմ, փող ա ծռում, թող այստեղ մեկը կերել ա։ Խեղճ Արմանը ինչ է ականջին։ Բայց էդի Սեյրանն էր սաղ որ գոռում, փող ա ծռում, փող ա ծռում, փողեր են ուզում։ Իմ մոտ ինչ ասում են, ցույց մնաց։ 12 հոգու փող բեկարել, 8 տարի։ Ես աղ աշխատեմ, դուք բեկարում եք, ես այլ։ Ես ինչ ա Այդ 12 հոգի մրնքի վեր գացել են։ 12 հոգու փող բեկարել է։ 80-ից 100 000, միջինը 100 քանի հազար։ 2 միլիոն, թող լավ։ Ես կանգնած ձևակերպ եմ, ես եմ աշխատում, 100 տեղ։ Հապերին 100 000 է դու։ Իմ մամայի անունն էլ ա գրել, փող տվի տա։ Մենակ էլ չի, իմ 100 000-ը բերի, քեզ ինչքան չի տա։ 70 000։ Մինչև այդ պոռնիկները ստիպիր ջնեն, ես չեմ կարող։ Աստված ասա, հեսա նեն Նարեկն ա գալու։ Հա։ Տվին փողը։ Չէ, հələ։ Վախի չեն տանում։ Ամսի 28-ին 5 միլիոն փող ա մտել, ստե ուր ա։ Քեզ ինչ ասում են, հանկարծ բերանը չպլտացնես։ Ես սրանց տես ոնց եմ կզես։ Ինչ որ արել եմ, սաղ շատ իզուր։ Ապե Բեգլարիչի շտապում Բեգլարիչի կլինիկը, Բեգլարիչի կլինիկը սկի մեզ չի ընդունում։ Ասում եմ, կգամ փողերը տվեք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։